Հոկտեմբերի 11-ին և 12-ին տոնելու են Էրեբունի Երևանի 2795-ամյակը։ Քաղաքապետարանը քաղաքն արդեն տոնին է նախապատրաստում, մինչ հոկտեմբերի 7-ը կավարտվեն ձևավորման հիմնական աշխատանքները։ Այս տարի ունենք նորություններ մի շարք ձևավորման հետ կապված, մասնավորապես շենքերի, կամուրջների, ստորգետնյա այդվում անցումների և վերգետնյա անցումների հետ կապված, որոնց մի մասը լիովին նոր մոտեցումներ են Երևան քաղաքի ձևավորման այս աշխատանքներում։ Այս տարի աննախադեպ մեծ է հյուրերի ու պատվիրակությունների կազմը, հյուրեր են ժամանելու 17 երկրներից։ Մենք այս տարի կունենանք բազմաթիվ հյուրեր, երբեք այսքան հյուր Երևան քաղաքը չի ընդունել Էրեբունի Երևանի կապակցությամբ։ Մենք կունենանք 30-ից ավելի պատվիրակություններ և հրավիրված են նաև քաղաքապետեր, 6 քաղաքապետ ներկա կլինի Էրեբունի Երևան տոնակատարություններին։ Էրեբունի Երևան 2795-ին տոնակատարության նորույթները բազմաթիվ են։ Նախ Էրեբունի Երևանը 2 օր ենք տոնելու։ Բուն տոնակատարության առաջին օրը հոկտեմբերի 11-ին Էրեբունի թանգարան արքելոցի արչեվի հրապարակում փողոցի երկայնքով ժողովրդական արվեստի գործերի խոհանոցի տարազի ազգային խաղերի ցուցադրություն է լինելու։ Այդ օրվա տոնակատարությունն ամփոփելու է Երևանում տոնե խորագրով համերգային ծրագիրը նույն հրապարակում։ Հոկտեմբերի 12-ին տոնակատարությունը շարունակվելու է 30 հարթակներում, Երևանի կենտրոնի փողոցներում, զբոսայգիներում, պուրակներում, տոնական շքերթներ, երաժշտական, թատերական ներկայացումներ, մարզական միջոցառումներ ընդգրկուն բազմազանությամբ։ Էրեբունի Երևան տոնակատարություններին արդեն ավանդական դարձած միջոցառումներից բացի Երևանի քաղաքապետի տեղակալ Արամ Սուքիասյանը թվարկել է նաև այս տարվա ծրագրում առաջին անգամ ընդգրկված տարաբնույթ միջոցառումները, ինչպիսին օրինակ Մաշտոցի Պուրակում ավելի լավ Երևան խորագրով քաղաքային տնտեսության էքսպո ցուցահանդեսն է, որին մասնակցելու են Երևան նախագիծը և բազմաթիվ ճարտարապետներ։ Այստեղ տոնի մասնակիցները կարող են ծանոթանալ Երևանում առաջիկայում կառուցվելիք նշանակալից նախագծերին, այդ թվում նաև հին Երևան նախագծի մակետային տարբերակին, ու տեսնել էլի շատ նորություններ, քաղաքի կահավորման նոր լուծումներ, առարկաներ։ Արամ Սուքիասյանը հատկանշել է, որ այս տարի Էրեբունի Երևան տոնակատարության օրը համընկել է թարգմանչած տոնին։ Այս կապակցությամբ ծրագրում ներառվել է ևս մեկ միջոցառում՝ Մատենադարանի շենքի առջևի հարթակը հոգևոր երաժշտության բեմ է լինելու։ Այս Էրեբունի Երևանին նաև Երևանի մետրոյի մի շարք կայարանների սպասասրահներ են ցուցասրահ լինելու՝ հին Երևան հայաց կապագայից լուսանկարների ցուցադրության համար։ Հոկտեմբերի 12-ի տոնակատարությունը ավարտվելու է Հանրապետության հրապարակում գալահամերգով, որին հաջորդելու է երիտասարդական դիսկոտեկը։ Հանրապետության հրապարակի գալահամերգն ունի «Իմ սրտի ուպեկից» խորագիրը։ Ընդհանրապես այս տարվա Էրեբունի Երևանի խորագիրն է, և կարծում ենք, որ այս տարվա ուրեմն Հանրապետության հրապարակում կայանալիք ծրագիրը, որը կամփոփվի հրաշալի հրավառությամբ, և կունենանք բազմաթիվ նոր երգերի, Երևանին նվիրված երգերի պրեմիերաներ, կուզեի ավելացնել, որ կունենանք նաև հյուրեր արտերկրից, մասնակցություն կունենան տարբեր ուրեմն մարդիկ, որոնք թույլ տվեք, որ որպես անակնկալ մատուցվի մեր հայրենակիցների։ Հոկտեմբերի 12-ին առավոտյան 8:30-ից փոքր կենտրոնի փողոցները երթևեկության համար փակ են լինելու, իսկ մետրոպոլիտենը գործելու է մինչև 01:00։ Ի դեպ, մինչ հոկտեմբերի 11-12-ը, հոկտեմբերի 7-ից սկսած Էրեբունի Երևան 2795-ամյակի միջոցառումներ են լինելու նաև վարչական շրջաններում, կրթական հաստատություններում։